Եկեք տեսնենք այս շաբաթ ամբողջ աշխարհում ինչպիսի փոփոխություններ է սպասվում։ Ինչպիսի իրադարձություններ, փոփոխություններ տեղի կունենան ամբողջ աշխարհում մոտակա մեկ շաբաթը։ Ցավոք սրտի, ստեղ տրաքոսի մասին է խոսքը, ինչ որ գաղտնի գործողությունները գաղտնի կարող են արվել, ամբողջ աշխարհում կլսենք նորություններ կապված ինչ որ հնարավոր է տրաքոցների հետ, որոնք գաղտնի են արվում, հատուկ նպատակներով, դա պահեստի հետ կարող է կապ ունենալ կամ պահեստների ռդեհ տրաքոց, էլ ինչպիսի իրադարձություններ է սպասվում մոտակա 7 օրվա, այսինքն մեկ շաբաթվա ընթացքում։ Սուտ ինֆորմացիաներ, որոնք կարող են հատուկ նպատակով տարածվել, կոլեկտիվային է դա, ինչ որ հիվանդության հետ կարող են նաև կապված լինել ինֆորմացիաները, վիրուս, այսպիսի ինֆորմացիաներ տարածեն, մոտիվացիա, մաքրման հետ կապ ունեն, հատուկ են անում։ Ինչքանով է ճիշտ այդ ինֆորմացիան լինելու։ Ուստեղ մեծ գումարներ ա դրած։ Միգուցե սա ինչ որ հիվանդության հետ է տարածվող ինֆորմացիաները լինելու, որտեղ որ մարդիկ կհետևեն ինֆորմացիաներին, հա, մենք տեսնում ենք այստեղ, մարդիկ կարդում են, շատ մարդիկ կարող է բանի տեղ չդնեն, չհասկանան այդպիսի ինֆորմացիա տարածողներին։ Այստեղ մեծ գումարներ ա ներդրած, սինթետիկ հիվանդության վիրուսի մասին է խոսքը։ Էլ ինչպիսի իրադարձություններ, փոփոխություն են սպասվում ամբողջ աշխարհում։ Երկու տուզերն են դուրս եկել, շատ, ահա, 7-ն է։ Կուլիսային սա խաղացողների հետ կապ ունի։ Կստատի, այստեղ ինչ որ ճանաչված, դա կարող է լինի երգիչ, դա կարող է լինի բավականին ճանաչված անձ, անհասկանալի ինչ որ իրադրություններում մահ, բավականին ճանաչված, այո, ճանաչված անձի մասին է ռեսուրսներով, կարող է լինել արտիստ, երգչուհի կամ ստեղ կարող է կապ ունենալ պետական ինչ որ կառույցի հետ, 3-ից 1։ Ինֆորմացիաներ կտեսնեք։ Կարող ասեն ինքնասպան է եղել, բայց իրականում ստե կուլիսների հետևում է գործողություններ, ինչ հետ կապ ունի։ Մահի պատճառը։ Օգնում են, որ մահանում, օգնելու հետ կապ ունի, այսինքն մարդուն հասցնում են, օգնում են դրան, որ մարդը դա կարող է կատարի։ Ղեկավար պաշտոնի մարդ է նաև երևում, այսինքն բարձրունքների հասած, տեսնում եք։ Ահա, էլ ինչպիսի իրադարձություններ, փոփոխություններ տեղի կունենան մոտակա մեկ շաբաթվա ընթացքում, վերջի քարտերը։ Սա երեք հոգու հետ է կապված, որտեղ որ երեք երկրի Ուրեմն ղեկավարներ պետք է նստեն մեկ սեղանի շուրջ եւ ինչ որ հարցի լուծում տան, գան մեկ հայտարարի։ Այլ ինչպիսի անսպասելի իրադարձություններ են սպասվում։ Կստատի, այստեղ չի բացառվում նաեւ, ցավոք սրտի, որովհետեւ մեջի քարտն է, երկրաշարժեր ինչ որ տեղեր աշխարհում կատարվի։ Ցնցումներ, երկրաշարժեր նաեւ կարող է լինել։ Այստեղ մեջի քարտն է նաեւ այս մասին խոսում։ Այսքանը։